Ապրիլի 24-ը։ Հիշում եք։ Իզան։ Ես որոշում կայացրեցի ինքնուրույն կյանքի կոչել իմ առաջարկը։ Եվ այն հետևյալը։ Ապրիլի 24-ի օրվա առաջի կեսին մենք այցելում ենք ծիծառնակաբերդ և մեր արգանքի տուփն ենք մատուցում անմեղ զոհերի հիշատակին։ Օրվա երկրորդ կեսին մենք զբաղվում ենք ռազմական պատրաստությամբ։ Այցելում ենք Զենքի խանութներ։ Յուրաքանչյուր հայ մարդ, հայ ընտանիք գնում է Զենք այդ օրը, և յուրաքանչյուր իր ինչը կարող է օգտագործվել մարտական դաշտում։ Նույնպես այդ օրը մենք այցելում ենք հրաձգարաններ, Paintball, Strikeball, խաղեր։ Մի խոսքով ձևավորում ենք ավանդույթ, որ այդ օրը մենք ոչ միայն սփում ենք, այլ նաև պատրաստվում ենք, զինվում ենք, մարզվում ենք, որ այլևս մեզ հետ կոտորածներ չլինեն։ Ես քոչ եմ անում բոլոր Զենքի խանութների, հրաձգարանների, Paintball, Strikeball խաղերի կազմակերպիչների այդ օրը աշխատել և տրամադրել մաքսիմալ զեղչեր։ Ես շատ եմ ուզում, որ մենք բոլորս միասին ազգովի այդ օրը գնենք ոչ միայն ծաղիկ, այլ զարկանք մեր ռազմական գործը, հաշվի առնելով, որ հանրային մենք իրավունք չունենք գումար հավաքել և տրամադրել ռազմաարդյունաբերական ընկերություններին, ես առաջարկում եմ, որ մենք բոլորս միասին հավաքենք գումար և բացենք հրաձգարան, քաղաքացիական հրաձգարան, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի կարող է այցելել և զբաղվել ռազմական գործով, զարգացնել իր ռազմական հմտությունները։ Դրա համար ես տրամադրում եմ իմ անձնական հաշվեհամարները, որի համար ես խոստանում եմ կրել պատասխանատվություն և խոստանում եմ, որ կլինեմ մաքսիմալ բաց և կապացիկ։ Ես միանգամից ուզում եմ զգուշացնեմ ձեզ, որ ես պատասխանատու եմ միայն այս հաշվեհամարների համար։ Իմ անունը Արման Բաղդասարյան։ Եվ այսպես, ապրիլի 24, հիշում եք, Իզեն,